Ողջույն, ես Տիգրան Խզմալյանն եմ, այսօր 2026 թվականի հունիսի 3-ն է։ 3 օր է մնում մինչև Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի չընտրություններ։ Կներեք, բայց լուրջ դեմքով անվանել այս իրադարձությունը, միջոցառումը, ընտրություն լեզուս չի պտտվում։ Առողջ բանականությունը թույլ չի տալիս, հարգանքս ձեր հանդեպ չի թողնում անվանել սա ընտրություն, որովհետև ոչ մի ընտրություն իրականում չկա։ Ինչու չկա։ Ասեմ ձեզ։ Նախ, որովհետև բոլոր գլխավոր թեկնածուները մերժում են Հայաստանի եվրոպական ուղին, եվրոինտեգրումը։ Այն, որ դա խորթ է, օտար է, սարսափելի է վախենալու ռուսական, ռուսամետ, ռուսամոլ, ռուսուլման ուժերին, դա նորություն չէ։ Ոմանց համար նորություն է, որ դա անընդունելի է փաստորեն իշխանության համար, բայց ուշադիր մարդիկ նկատել են կամ գոնե իմ ունկնդիրները գիտեն, ես 14 ամիս հիշեցնում եմ, որ եւս մեկ օր անցավ եւ Հայաստանը չի կատարում Եվրամիության անդամակցելու ընդունված օրենքը։ Այդպես որ եթե Նիկոլ Փաշինյանը վերջին օրերին բազմիցս տարբեր առիթներով, տարբեր հարթակներով, պիկապներից եւ ամբիոններից, հեռուստացույցով եւ հեռախոսով հայտարարում է. դե ոչ էլի, չէ, նյետ, չենք մտնում մենք Եվրամիություն, էլ ոնց ասի։ Վլադիմիր Վլադիմիրովիչ, մի անհանգստացեք։ Պետք չի, ինչպես դուք եք առաջարկում եւ ինչ որ այդտեղ մի հատ էլ եվրոպական կուսակցություն կա, այդտեղ մթոմ։ Իրականում ռուսական շպիոն են իհարկե, համ էլ Սորոսի, համ էլ Մոսադի MI6-ի եւ էլի մի քանիսի, իրենք են միայն առաջարկում հանրաքվե, ձեզ էլ խաբում են Վլադիմիր Վլադիմիրովիչ։ Ոչ մի հանրաքվե պետք չի, ինչ հանրաքվե։ Հանրաքվե պետք կլինի, եթե Հայաստանը որոշի դուրս գալ մեր սիրելի հարազատ սովորական դարձած Եվրազեսից, բայց մենք դուրս չենք գալի ԵԱՏՄ-ից։ Մենք հայտ չենք ներկայացնում Եվրամիություն, այնքան ժամանակ, որքան դուք դա կցանկանաք։ Ահա ինչ է Հայաստանի իշխանության պաշտոնական դիրքորոշումը։ Եվ եթե ես սխալ եմ, ուղղեք ինձ խնդրում եմ։ Միգուցե եվրոպամետ, իրական եվրոպամետները, ոչ թե ինպես ռուսական շպիոնները, այլ մարդիկ, ովքեր ճիշտ է վերջերս միայն, ոմանք մի ամիս, ոմանք մի տարի առաջ, ոմանք 2-3 տարի առաջ դարձան եվրոպական արժեքների ջատագովը եւ կրողը, ինչպես իրենք են ասում։ Միգուցե իրենք տեսնում են այն, ինչ մենք չենք տեսնում։ Հա, մեզ ասում էին, դե դուք չեք հասկանում, խորամանկություն է անում, դե խուսանավում է, իրականում չէ, նա ամեն ինչ անում է, որ Հայաստանը փոքվի Ռուսաստանից եւ դառնա եվրոպական երկիր։ Ախր չէ, էլի, չէ, չկա տենց բան։ Նիկոլ Փաշինյանի օրոք Հայաստանի կախվածությունը Ռուսաստանից եռապատկվել է։ 35-40%-ից ընդհանուր տնտեսական բալանսում առևտրաշրջանառությունը 65-70 է դարձել Հայաստանի բյուջեում ռուսական մասը 3.5 միլիարդից 4 միլիարդից 12.5 միլիարդ է բարձրացել առևտուրը Ռուսաստանի հետ 25 թվականը ոսկե դար էր ԿՊ-ի, կներեք ԿՊՍՍ-ի համար ԿՊՍՍ դա ԿՊ կուսակցության իրական անվանումն է նվիրում եմ որովհետև ռուսական ոսկու մաքսանենք արտահանումը, ինչպես նաև
կենցաղային տեխնիկա, էլեկտրոնիկայի ներմուծումը մեքենաների դեպի Ռուսաստան, Հայաստանում պարզապես ոսկեդար էր ապրում եւ մեծ գումարներ է բերել։ Ուր է բերել ճիշտ ասած չգիտեմ, բյուջեթը որոշ կազմակերպություններին եւ նրանց հովանավորներին, դա դեռ պարզ կդառնա, բայց փաստ է, որ եվրոպական երկրների բարձրաստիճան պաշտոնյաները մեկը մյուսի հետևից 3 տարի շարունակ գալիս են Հայաստան եւ հարցնում են կներեք, ինչի համար եք դուք 800%-ով բարձրացրել սառնարանների եւ լվացքի մեքենաների ներկրումը Եվրոպայից դեպի Հայաստան, ձեր բնակչությունը ավելի քիչ է, քան ձեր բերած լվացքի մեքենաները եւ փոշեկուլները եւ չգիտեմ էլ ինչերը, սառնարանները։ Ինչի համար է 1500 անգամ բարձրացել ավտոմեքենաների ներկրումը եւ արտահանումը։ Մենք տեսնում ենք, որ դուք Ռուսաստան եք այդ ամենը արտահանում։ Մի արեք տենց բաներ, որովհետեւ Ռուսաստանը պատժամիջոցների տակ է եւ եթե դուք դա անեք, դուք էլ կգնաք պատժամիջոցների տակ։ Ու կամած իջնում էր այդ թիվը, իջնում էր ու պարզվեց վերջը, որ Հայաստանի տնտեսական հրաշքը իրականում ընդամենը մաքսանենք դախլաչիների առևտուր է, որը ինչպես փքվեց, այնպես էլ փսկեց։ Եվ մնաց չոր իրականությունը։ Հայաստանում Եվրոպան լուրջ ներդրումներ չի անում, լուրջ զենքեր չի բերում։ Ինչու չի բերում, որովհետև ներդրումներ ու զենքեր չի կարելի բերել մի երկիր, որը մնում է տնտեսական եւ ռազմական դաշնակիցը քո գլխավոր թշնամու Ռուսաստանի։ Իսկ ինչպես արդեն ասել ենք, եւ ինչպես ամենակարևորը ասել է Նիկոլ Փաշինյանը, Ռուսաստանից Հայաստանը չի պատրաստվում փոխվել։ Այդպես որ ինչ տարբերություն, ինչպիսին է լինելու Հայաստանի վարչապետի ազգանունը։ Փաշինյան, Ծառուկյան, Կարապետյան բացարձակապես ոչ մի նշանակություն չունի, որովհետև նրանցից ոչ մեկը Հայաստանը Եվրոպա չի տանելու։ Այսինքն ոչ մի բան չի փոխվելու։ Իսկ ինչ ընտրություն, երբ որ ոչինչ չի փոխվում։ Նման ընտրությունները կարելի է կատարել ամեն օր ճահիճում։ Ճահիճը դրանից չի շարժվում։ Ինչպես մենք չենք շարժվում որևէ տեղ։ Մենք շարունակում ենք շղթայված մնալ մեր փոքրիկ տապանով ռուսական Տիտանիկին, որը շարունակում է խորտակվել։ Պարզապես Տիտանիկը մեծ է, աշխարհի ամենամեծ երկիրն է վերջը։ Շատ հարուստ եղել ժամանակին, եւ դրա խորտակվելու գործընթացը երկար է։ Դա չի նշանակում, որ մենք չենք տեսնի։ Մենք կտեսնենք դա 1-1.5 տարուց։ Այս տարվա վերջին մենք արդեն կտեսնենք պղպջակները, որոնք բարձրանում են հատակից։ Ինչու մենք օր առաջ, տարի առաջ, 10 տարի առաջ հորդորում ենք ջարդել այդ շղթաները, պոկվել Տիտանիկից։ Բայց տեսնում եք, մենք ընդամենը պոլիշորով, գեղեցիկ ներկերով, ոմանք լեզվով ներկում լպստում ենք այդ շղթաները, բայց չենք ջարդում։ Եվ հունիսի 7-ին այս առումը ոչինչ չի փոխվի։ Հայաստանը մնալու է ռուսական գաղութ։ Ինչու ես չեմ կարող անվանել դա ընտրություն, ես դա անվանում եմ չընտրություն։ Եվ կարծում եմ, որ այս ամեն ինչում կա միայն մեկ շատ եկիչ լուրջ հանգամանք։ Եթե Փաշինյանին հաջողվի ապահովել շատ մեծ առավելություն, ապա իրավիճակը
կսրվի, որովհետև դա իրան թույլ կտա փոխել սահմանադրությունը եւ անել սահմանադրությունից անկախության հռչակագրի գլխավոր կետերը, Արցախի ազատագրական շարժման մասին, ընդհանրապես ազգային ազատագրական գաղափարախոսությունը, անել այնտեղից ցեղասպանության միջազգային ճանաչման գաղափարը, այսինքն այն ինչ կազմում է մեր ինքնությունը, եւ դա կտրուկ կսրի առանց այն էլ խճճված, սրված, բևեռացված իրավիճակը Հայաստանում, եւ դա անչափ ծանր ու անցանկալի զարգացումներ կարող է առաջացնել։ Ուստի ստեղծված տարօրինակ բալանսը երևի այն լավագույնը, ինչ կարող է կատարվել հիմա, մինչև պարտվի գլխավոր հաղթողը Պուտինը, երբ որ պարտվի Պուտինը, ասել եմ ու ասում եմ, ինչ էլ լինի Հայաստանի վարչապետի ազգանունը, Գագիկ Ծառուկյան, Ռոբերտ Քոչարյան էլ լինի, վազելով կգնան եւ կստորագրեն Եվրամիության անդամակցության հայտը։ Նիկոլ Փաշինյանը ուներ այդ պատմական հնարավորությունը։ Մենք դա իրեն 2024 թվականի ամռանն ենք առաջարկել, ես անձամբ եմ առաջարկել արտախորհրդարանական այդ հարթակում 8 մասնակիցների ներկայությամբ նա կորցրեց, մսխեց, վատնեց, հոդս ցնդացրեց նաև այդ հնարավորությունը, պատմական հնարավորությունը։ Այն ինչու պետք չէ անհանգստանալ։ Գնացեք ընտրեք ում ուզում եք։ Իսկապես բացարձակապես նշանակություն չունի։ Գնացեք մաքուրոտ շնչեք, հարևաններին տեսեք, հարցրեք ոնց են, ինչ են, հոմենակ թաղումներում չենք տեսնում իրար, չէ, գոնե առիթ է, դուրս գալ, երեխաների ձեռքը բռնել, տարեց մարդկանց օգնել, բարձրանալ այդ աստիճաններով, չգիտեմ ոնց են հաշմանդամները, բարձրանալու այդ անվերջ դպրոցներ եւ այլ որտեղ են կազմակերպվում այսպես կոչված ընտրությունը։ Ինչևէ, այս ընթացքում Նիկոլ Փաշինյանը այսօր շնորհավորեց Ռեջիփ Թայիփ Էրդողանին Ղուրբան Բայրամի առիթով շատ կարևոր առիթ էր եւ շատ կարևոր բարև իր հերթին Ռեջեփ Թայիփ Էրդողանը շնորհավորեց Նիկոլ Փաշինյանին թե ուշացումով ծննդյան, այսինքն տարեդարձի առթիվ դե 2 օր ուշ ոչինչ պատահում է Թուրքիայի հետ 1 ժամ տարբերություն կա, չէ, ժամային գոտիներով Հայաստանի եվրոպական կուսակցությունը իր հերթին շնորհավորեց մեկ այլ հոբելյան Իտալիան 80 տարի առաջ հանրաքվեով իրենց մոտ կոչվում էր պլեբիսցիտ որոշեց հանրապետություն դառնալ մինչև 1946 թվականը Իտալիան թագավորություն էր եւ թագավորները Սավոյան թագավորական ընտանիքից էին Իմիջիալոց իմ հավատարիմ հետևորդները գիտեն, որ Սավոյան ընտանիքը ոչ միայն Իտալիա, այլ նաև Հայաստանի թագավորական ընտանիքն է, որովհետև 14-րդ դարի վերջին փոխանցելով Կիլիկյան թագը իր դստեր Մապեային Կիպրոսի թագուհուն Լևոն 5-րդը Եվրոպայում նրան անվանում են 5-րդ, մեր պատմագրության մեջ 6-րդ, ինչևէ,
Փարիզում Սեն-Դենի վանքում, որտեղ նա թաղված է, ինքը Լևոն 5 է, Լևոն 5-րդ։ Կիպրոսից մեր թագը Վենետիկով դարձավ ի վերջո Սավոյան ընտանիքի օրինական ժառանգություն, ուստի մեր թագավորական ընտանիքը կա, ես անձամբ պատիվ ունեմ ծանոթանալ նրանց հետ եւ 3 տարի առաջ Կիլիկյան դրոշը կապույտ դաշտի վրա կարմիր ու ոսկեգույն արդյունքին եմ հանձնել անժամանակվա թագաժառանգ իշխան Էմանուել Ֆիլիբերտոին, որը իր հերթին հաջորդ տարի փոխանցեց թագի ժառանգական իրավունքը իր դստեր արդեն 23-ամյա արքայադուստր Վիկտորիային։ Այսինքն մենք ունենք արքայադուստր։ Եվ այն ժամանակ, երբ որ Հայաստանի Եվրոպական կուսակցությունը որոշի մասնակցել ընտրություններին, իրական ընտրություններին, այլ ոչ թե չընտրություններին, մեր օրակարգում լինելու է մի առաջարկ հայ ժողովրդին սահմանադրական փոփոխությունների, ոչ թե հրաժարվելու մեր պատմական ժառանգությունից, հայոց ազգային ազատագրական պայքարից, Արցախից, ցեղասպանության ճանաչումից, չէ, հակառակ։ Մենք առաջարկելու ենք քննարկել միասին եւ որոշում ընդունել։ Իսկ միգուցե նախագահական անբովանդակ համակարգից, կառույցից, ինստիտուտից, ինչպես ասում են քաղաքականության մեջ, մեր երկիրը արժե դարձնել սահմանադրական թագավորություն, որտեղ նույնպես լինելու է խորհրդարան եւ իշխանությունը պատկանելու է վարչապետին, հույս ունեմ ոչ այսօրվա, բայց երկրի կառուցվածքը քաղաքական լինելու է թագավորություն, հայոց թագավորություն, որի ժառանգը կարող է լինել հենց Սավոյան ընտանիքի այսօրվա արքայադուստր Վիկտորիան, բայց այդ մասին հետո ես այսօր ասում եմ դա, որ ոչ ոք չմտածի, որ ամեն ինչ վերջացած է, որ ամեն ինչ անհույս է եւ այսպես էլ շարունակվել է, ոչ, անգամ ճահիճում գործերը դառնում են արքայադուստր թագուհի, երբ որ հերոսը մոտենում է իր ոսկե նետով եւ աղով եւ սիրով սերը հավատքը հույսը հրաշքներ են գործում եւ մենք միասին կգործենք այդ հրաշքը նույնպես այդպես որ հուսահատվել իհարկե պետք չէ եւ մենք չենք հուսահատվում մենք շարունակում ենք աշխատել եւ մեր հերթական որպես եվրոպական կուսակցության հերթական ծրագրային նպատակն ենք նշելու ազգային համազգային հանրակրվե որպեսզի արդեն ընդունված օրենքը Եվրոպային միանալու անդամակցելու Եվրամիություն ստանա ոչ թե փոփոխական կառավարության համաձայնությունը, հավանությունը եւ չիրականացվի անորոշ ժամանակ, այլ դառնա մեր ազգային ծրագրի կարևորագույն մասը։ Եվ այդ դեպքում մենք կունենանք իրական ընտրություն, մենք կունենանք իրական այլընտրանք եւ մենք կհաղթենք անպայման։ Այսքանով ես ավարտում եմ մեր այսօրվա զրույցը, լավ եղեք,
ոչ մի բանից չվախենանք։ Աստված մեր կողմն է։ Ով է այդ դեպքում մեր թշնամին, ում շունն է նա, ինչպես կասեր պոետը։ Ցտեսություն։